Սննդի ու թեթև արդյունաբերություն, ոսկերչություն, ադամանդագործություն, ծանր արդյունաբերություն, սարքաշինություն եւ դեղագործություն։ Էկոնոմիկայի նախարարությունը քննարկման է դրել արդյունաբերության զարգացման 5 գերակա ոլորտների հայեցակարգը։ Նպատակն է բարձրացնել արդյունաբերական արտադրանքի մրցունակությունը եւ արտադրողականությունը, դիվերսիֆիկացնել արտահանումը, իսկ ներքին շուկայում ավելացնել տեղական արտադրանքի տեսակարար կշիռը։ Հայեցակարգերը ինչ են իրենց ես ենթադրում, հիմնական են սկզբունքային մոտեցումները, որը այդ ոլորտների զարգացումը պետք է ապահովի, իսկ ռազմավարությունների արդեն մշակման փուլում կհստակեցվի, ավելի կկոնկրետացվի գործողությունները, նույն հաշվարկային այդ ցուցանիշները, որոնք դրվում են, այդ փուլում կունենանք։ Թեթև արդյունաբերության ոլորտում ակնկալվում է մինչև 2026 թվականը արտադրության ծավալը հասցնել մոտ 400 միլիոն դոլարի, իսկ արտահանման ծավալը 350 միլիոն դոլարի։ Աճն ապահովելու համար նախատեսվում է կիրառել պետական աջակցության գործիքակազմ, ակտիվորեն մասնակցել ԵԱՏՄ երկրների պետական գնումների։ Թեթև արդյունաբերության ոլորտում աշխատողների թիվը ակնկալվում է հասցնել մոտ 30 հազար։ Սննդի արդյունաբերության ենթաճյուղում դարձյալ անհրաժեշտ պետական աջակցության ծրագրերի, գործարար կապերի ստեղծման, կթանող օրենսդրական քայլերի արդյունքում ակնկալվում է մինչև 2026 թվականը արտադրության ծավալը հասցնել 3 միլիարդ դոլարի, արտահանման ծավալը 1.5 միլիարդ դոլարի, իսկ աշխատողների թիվը, ինչպես թեթև արդյունաբերության ենթաճյուղում էր, հասցնել կրկին 30 հազար։ Սննդի արդյունաբերությամբ, իսկ ավելի կոնկրետ շոկոլադի արտադրությամբ զբաղվող խոշոր ընկերություններից մեկի սեփականատեր Սոս Սահակյանը ծանոթ է մշակված հայեցակարգին եւ այն դրական է համարում։ Քանի որ սննդի արտադրության ոլորտը տրադիցիոն զարգացած եւ Հայաստանի, այսպես ասած, արտադրության դեմքը որոշող ճյուղերից մեկն է, կարծում եմ, որ այստեղ մեծ անելիք կա, շատ անելիք կա։ Արտադրության եւ արտահանման տեմպերը մեծացնելու համար պետք չէ սահմանափակվել ԵԱՏՄ շուկայով, նշում են գործարարները։ Ընդգծում, Հայաստանին պետք է ավելի մեծ շուկաներ դուրս գալ նպատակադրված ցուցանիշներին հասնելու համար։ Մեծ շուկայում լինելու համար հզորություններ են պետք, բրենդային մագարտակ է պետք ձեռք բերել։ Հիմա մենք ստերության շոկոլադը աշխարհի շուկաներում վաճառելու համար պիտի մրցակցենք բելգիական, շվեյցարական, ֆրանսիական, գերմանական, ինչու՞ չէ ամերիկյան արտադրողների հետ։ Եթե մեր հնարավորությունները, պոտենցիալը, մասնագիտական կարողությունները թույլ տան, ես կարծում եմ, որ այստեղ մենք անելիք ունենք։ Ոսկերչության եւ ադամանդագործության ոլորտում նախատեսվում է պետական ընկերություն ստեղծել, որը հումքով կապահովի տեղական արտադրողներին։ Ակնկալվում է 2026 թվականին ոսկերչական արտադրանքի ծավալը հասցնել 150 միլիոն դոլարի, արտահանումը 90 միլիոն դոլարի, իսկ աշխատողների թիվը 1600-ի։ Ադամանդագործության դեպքում ակնկալվում է արտադրանքը հասցնել 650 միլիոն դոլարի, արտահանումը 630, իսկ աշխատողների թիվը 2300 մարդ։ Ըստ հայեցակարգի ծանր արդյունաբերության ոլորտում նախատեսվում է իրականացնել նոր պղնձաձուլարանի կառուցման ուղղված աշխատանքներ, ավելի բարձրաշեք արտադրանքի թողարկում, քիմիական նյութերի վերամշակման գործարանի կառուցում։ Այս ոլորտից 2026 թվականին ակնկալվում է ստանալ 1 միլիարդ 700 միլիոն դոլարի արտադրության ծավալ, որից 1.5 միլիարդը պետք է արտահանվի։ Իսկ աշխատողների քանակը պետք է կազմի 10,000 մարդ։ Տնտեսագետների գնահատմամբ հայեցակարգում ներառված ոլորտների աճը բավականին հավակնոտ է եւ բարդ իրագործելի։ Ոլորտ թիրախներն էլ հնարավոր են, եւ այս վերջի 2 տարվա ընթացքում մենք շատ ու շատ բաների ականատես եղան, որոնք որի սկզբանե անհնարին էին, բայց տեղի ունեցան։ Հետևաբար այստեղ շատ ավելի լուրջ մոտեցման, շատ ավելի այսպես թիրախային ռեսուրսների համախմբման ռեմոտեցման առաջացություն կա։ Հնարավորություն, այո, հնարավոր է, բայց եթե դիտարկում ենք այն այսպես պահանջի տեսանկյունից, որը դրված է այստեղ, բավականին բարդ է։ Նոր արարական բիզնես նախագծերի բացահայտում, տեխնոպարկի եւ արդյունաբերական գոտու հիմնում։ Այս քայլերը նախատեսում է իրականացնել սարքաշինության ուղղությունը զարգացնելու համար։ Իսկ 4 տարի անց ակնկալվում է ունենալ 500 միլիոն դոլարի արտադրանք, որից 350 միլիոնը պետք է արտահանվի։ Ոլորտում ներառված աշխատողները կլինեն մոտ 5000 մարդ։ Սարքաշինության առումով մենք ունենք բազմաթիվ ձեռնարկություններ, որոնք այսօր էլ աշխատում են եւ կա բավականին մեծ պոտենցիալ, որը հնարավորություն կտա այդ ճյուղի զարգացման համար։ Մասնավորապես նաև նշեմ, որ այդ ոլորտում
ես նշ ասել եմ, որ չէ, մենք որոշակի խմբավորում ենք արել, նախատեսել ենք արևային տեխնոլոգիաների զարգացումը, օրինակ որպես, եւ արևային տեխնոլոգիաների զարգացումը այսօր աշխարհում մեծ պոտենցիալ ունի եւ հնարավոր է տեղական շուկայում արտադրություն ունենալ, ապահովելով ինչպես տեղական շուկան, այնպես էլ արտահանման։ Նախատեսվում է դեղագործական արդյունաբերական գոտու ստեղծում, պատվաստանյութերի արտադրության կազմակերպում եւ այլ խթանող գործիքներ, որպեսզի 2026-ին 300 միլիոն դոլարի արտադրանք լինի, որից 250 միլիոն դոլարը արտահանելի, իսկ աշխատողների թիվը հասցնել 2500-ի։ Ցուցանիշներին հասնելու համար պետք է տարեկան մոտ 20% արդյունաբերության աճ ունենալ, նշում է Արմեն Քթոյանը։ Ներառված ճյուղերի համար 26 թվականին ուրեմն թիրախ է սահմանվում, եթե գումարային դիտարկ ենք ըստ բոլոր ոլորտների մոտ 6-7 միլիարդի արտադրանքի թողարկումը դոլարով արտահայտված, այսօր ամբողջ մշակող արտադրության ուրեմն արտադրանքի ծավալը, եթե 21 թվականի տվյալները վերցնենք, մոտ 3 միլիարդի կարգի, այսինքն ենթադրվում է, որ 22-26 ժամանակահատվածում մշակող արտադրությունը առնվազն պետք է կրկնապատկվի։ Բոլոր գործողությունները կարող են իրականացվել ներդրումների ներգրավման պարագայում, այսինքն դա ենթադրում է տարիքա ուղակի ներդրումների իրականացում ներդրում տեխնոլոգիաների տեսքով, ասենք այլ ռեսուրսների տեսքով, այլ տարբերակ այստեղ չկա։ Ծրագրով նախանշված ցուցանիշները կարող են ավելի նվազ լինել, սակայն հայեցակարգ մշակելիս պետք է ունենալ նպատակակետ, որին պետք է ձգտել, նշում է Արմեն Եգանյանը։ Հավականին ամբիցիոս նպատակ է դրված այդ ճյուղերի զարգացման համար եւ կան որոշակի բնականաբար հիմքեր, այսինքն հաշվի առնելով առկա պոտենցիալը, հաշվի առնելով շուկայի հնարավորությունները, թե ինչ կարող է բացվել այդ ժամանակահատվածում, բնականաբար այդ ցուցանիշները, կանխատեսում այդ ցուցանիշները սահմանվել են։ Հայեցակարգի հիման վրա մշակվող ռազմավարությունը նախատեսվում է հաստատել հունիսին։ Դրանից հետո կառավարությունը պետք է լծվի հավակնոտ այս ծրագրի իրականացման գործընթացին։ Նիկոլայ Ավետիսյան, Ռոմիկ Խաչատրյան, Կիրակ Նորյալ ուղեր։